Երբ Պիգմալիոնը քանդակեց մարմարը գեղեցկուհուն, այնքան սիրեց իր ստեղծածին, որ շունչ տվեց նրան ու կենթանացրեց։ Սա մի գեղեցիկ առասպել չէ միայն, այլ ճշմարիտ խորհրդանիշն ամեն մի ստեղծումի։ Կտավի վրա պատկերված դիմանկար լինի, թե քարե քանդակ, բեմի վրա ստեղծված կերպար լինի, թե գրքի հերոս, հեղինակը սիրում է իր ստեղծածին ու փորձում իր շունչն ու հոգին հաղորդելով նրան կենթանացնել և ապրեցնել։ Ահա այդպես արդեն քանի տարի է իր նուրբ մատներով ստեղծած հարյուրավոր տիկնիկներին շունչ ու հոգի է տալիս տիկնիկագործ Անահիտ Արաքելյանը։ Նրանք մարդիկ են ու կենդանիներ, բարի են կամ չար, գեղեցիկ են կամ տգեղ, բայց ինչպիսին էլ լինեն, հեղինակը նրանց վերաբերվում է միայն սիրով ու գորովով, ինչպես ամեն մի ծնող է սիրում իր զավակներին։ Մեր հայկական ընտանիքներում կա չէ, որ ասում են, ոնց որ ինժեների երեխան պետք է ինժեներ դառնա, բժիշկի երեխան բժիշկ։ Դե մեր ընտանիքում էլ նկարիչի ընտանիք է եղել, ես էլ նկարիչ եմ դառել բնականաբար։ Եվ համարում եմ միևնույն ժամանակ ժառանգություն անցած իմ մասնագիտությունը։ Շատ անգամ ինձ ասում են, եթե դա չլիներ, ինչ կդառնայիր, ասում եմ, այդ հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև ես հաստատ սա պիտի լինեի, որով ես սրա համար եմ ծնվել, ծնվել եմ իմ տիկնիկների համար, հիմա այս կոնկրետ կավով քանդակ եմ անում, քանդակն էլ շատ հետաքրքիր նյութա, մի անգամ թելերից տիկնիկ պատրաստեցի, շատ հետաքրքիր բան ստացվեց, մի հետաքրքիր բան պատմեմ, որ ես այն ժամանակ դե Լենին պապիկին շատ էին չէ նկարում, ես էլ էի նկարում, Եվ չգիտես ինչի, ես ներկում է իրան կարմիր գույնով, իմ առաջին տիկնիկը Քաչնազար և Ուստիան, ցուցահանդեսի մասնակցեց, չոր մի բերութահայ էր, գնեց իմ տիկնիկը, առաջին իմ պատրաստած տիկնիկը, ես էլ շատ ուրախացել էի, բայց չմտածեցի, որ պետք չէր, որ ինքը գներ, թող մնար էլի, այնքան դժվար ես բաժանվում քո տիկնիկներից ընդհանրապես, Շատ դժվար է ասել առաջին տիկնիկը և շատ դժվար է ասել, որ նա ամենալավ տիկնիկը, որովհետև տիկնիկները ինձ համար բոլորն էլ լավն են, բոլորն էլ ինձ համար սիրելի են, որ ոչ մեկին չեմ կարող առանձնացնել, նրանք իմ կյանքի մի մասն են, որ ինչ-որ մեկին առանձնացնեմ, կարող հանկարծ մտածում եք, որ տիկնիկը չի նեղանում, տիկնիկն էլ ա նեղանում, հանկարծ չնեղանան, հիմա կասեք տիկնիկ է էլի, ինչա որ, բայց չէ, տենց չի։ տիկնիկն էլ իր էտապներն ունի, աշխատելու ձևն ունի, ոնց կարա ասենք անտառում, չնայած կարա անտառում տիկնիկը թագավորը լինի, որտեղ տիկնիկային թատրոնում ամեն ինչ պայմանական է, ոչ մի բան, կարա ամեն ինչ է լինի, թատրոնում ամեն ինչ կարող է լինել։ Նիկը իրա էտապներն ունի վերջանալու, ասենք մի օր քանդակում ես, գնում ես արդեն գիշերա պիտի քնես, հանկարծ մտածում ես, որ ինչ պիտի անես, որ վերջացնես, ոնց պիտի իրեն հագցնես, արդեն նույնիսկ պատահում է, որ երազում էլ ես տեսնում ես տիկնիկին չվերջացրած, այդպես էլ ա լինում, հիմա ես ես տիկնիկով պիտի արդեն կաղապարը հանեմ, Հիմա սա կավա, կոնկրետ սա կավա, բայց եթե հեռուստադիտողը ուզենա, կարող է նաև պլաստիլինից էլ անի, հիմա ես սրա վրա ձետ պիտի կսեմ, ձետը կսում եմ, որպեսզի լեպկայա կոչվում հաջորդ էտապը, ձետ եմ անում, որպեսզի լեպկան անեմ, ինքը մի երեք օրից չորանում է, այս ձետը նպաստում է, որ ինքը հանգիստ դուրս գա։ Միջայմ ստերթերի որակն էլ այդքան լավ չի, առաջ ավելի լավ էին կպնում թերթերը իրար, հիմա մի տեսակ էդ էլ են չի եղել, դա էլ ա պճացել ոնց որ,
լավ չի որ ասում եմ, բայց ահա, սա եւ սրան հաջորդումը 6 շերտով այսպես պիտի աշխատենք, հետո իրեն չորացնենք։ Տեխնիկին կարող ենք ներկել, այսինքն դեմքը գունավորենք, ընդհանրապես տեխնիկներ երբ որ պատրաստում ենք, շատ անգամ նմանեցնում եմ ինչ-որ մեկի, իսկ ընդհանրապես երբ որ տանից դուրս եմ գալիս եւ օգտվում եմ տրանսպորտից, շատ անգամ նայում եմ մարդկանց, մեկ էլ մտածում եմ, որ վայ, ես ինչ-իմ տեխնիկին նման ա, հայացքներն եմ նայում շատ մարդկանց, հետաքրքիր են, շատ անգամ նայում եմ այդ մարդկանց, ասում եմ ինչ լավ տեխնիկ կլինեի դու, բայց իրենք շատ գիտեն ես ինչ եմ մտածում, եթե չսիրես քո աշխատանքը չես կարող, պիտի տեխնիկի մեջ հոգի դնես, սեր դնես, եթե տխուր ես լինում, քո տխրությունը կարծես փոխանցվում է նաև տեխնիկին, եղել է եւ այդպեսի, չնայած իմ տեխնիկները ասում են, որ մի քիչ տխուր է, երևի դա ինձնից է գալիս, որ ես մի քիչ տխուր մարդ եմ ավելի, քանի որ մեր տեխնիկը թակավոր պիտի լինի, հիմա մենք թակավորին ինչ է պետք, մորուկ, թակ, այսպես ունքերը նկարեմ, աչկերն էլ դնեմ, որից հետո պետք է արդեն հագուստը կատարենք, կարենք, թագավորին որոշել եմ երկնագույն հագուստ հագցնել, քանի որ ինքը ձեռնոցային տեխնիկա, ձեռքերը այսպես ենք անում, այս անպայման մեջտեղի, կամ նա է իր տեխնիկներին մարդ հեղենացնելով կենթանի կյանք պարգևում, կամ էլ ինքն է նրանց հետ մտքով ու հոգով տեղափոխվում տեխնիկների հեքիաթային աշխարհը, այնտեղ երբևէն ավելի հաճելի է, քան իրական կյանքում, որովհետև հեքիաթների աշխարհում իրականանում են բոլոր երազանքները, այնտեղ ի տարբերություն իրական կյանքի, բարին երբեք չի պարտվում չարին և արդարությունը միշտ է ախտանակում։ Կան որ բարի տեխնիկներ են, կան որ չար, շատ անգամ ասում եմ, դու պիտի կախարդ լինես, դու պիտի բարի փերի լինես, չար կերպարը մի քիչ ավելի դժվար է, չնայած ներկայացման մեջ անպայման պիտի չարն է լինի և հետո բարին պիտի հաղթի անպայման հեքիաթներում, բայց կյանքում այդպես չի, պիտի բարին հաղթի, բայց չգիտես ինչի, շատ անգամ այն է հաղթում, շատ լավ կլիներ, որ կյանքն էլ մեր հեքիաթների նման լիներ, ահա, կարեցինք հագուստը, ինչպես ասեցի, բութը մտնում է այստեղ, մեջտեղի մատը այստեղ, ահա, արդեն մեր տեխնիկը կարող ենք, ձեռնոցային տեխնիկը արդեն պատրաստվում է, այնց մոտ մի կերպար կա, ես հիմա ցույց կտամ, որ դա ներկայացման հետ ոչ մի կապ չունի, Տոմի Ջերին, որ երեխաները շատ են տեսել այդ մուլտֆիլմերը, սա պատրաստվում է գունկաներից, սա էլ հեշտ չի պատրաստելը,
սա էլ իր բարդությունն ունի։ Ճիշտ ասած, ես սա գիտեմ, որ Տոմի Ջերին է մուլտերից, բայց ամեն դեպքում ես պիտի նայեմ ինչ որ մի նկարի, կոնկրետ իր նկարին պիտի նայեմ, որ պատրաստեմ, որովհետև տենց չեմ հիշում արդեն, էլի սա այն չի, որ ես ստեղծագործեմ, սա պիտի անպայման նայեմ նկարին եւ անեմ, աշխատեմ։ Տարբեր տեխնիկների ձևերի հետ եմ աշխատում, աշխատում եմ նաև ինձ համար պատրաստել մի քանի ազգային տեխնիկներ, որով ես ցուցահանդեսի մասնակցում եմ։ Հիմա կոնկրետ սա ես ուզում եմ պատրաստել, սա տղամարդու ազգային տարազի տեխնիկի մի ձև է, որի գլուխը արդեն գուպկա չի կարող լինել։ Արդեն սա պենոպլաստով պիտի աշխատենք, սա էլ բարդ բան է, հեշտ բան չի, այսինքն ասեցինք, որ ոչ մի բան հեշտ չի։ Հիմա այնքան պիտի անենք, որ այս գլխի համաչափությունը ճիշտ լինի։ Կրթական, ճիշտ ասած, այդպիսի մի բան չկա, որ մարդիկ գնան ուսուցանեն։ Մի ժամանակ 12 հոգի կային, աշակերտներ ունեի, նույնիսկ մի աշակերտուհի ունեմ, Աննի Ղուկասյան, շատ էր սիրում տեխնիկ պատրաստել, ինձ մոտ գալիս էր, սովորում էր, բայց հիմա չգիտեմ զբաղվում է դրանով թե չէ։ Կան երեխաներ, որ շատ են սիրում, չէ՞ որ սա էլ մասնագիտություն է, չկորի էլի, ափսոս է այս ամեն ինչը։ Համար շատ հետաքրքիր է բեմը եւ իմ աշխատանքն էլ, ուզում եմ տեսնեմ ինչպես է երևում բեմից իմ աշխատանքը լույսերի տակ, հետաքրքիր է, ուրախանում եմ։ Եթե պատրաստվում է ներկայացման համար, պիտի այնտեղ մնան, եթե տան համար է, պիտի տանը մնան։ 3 խոզուկներ մի անգամ պատվեր եղավ եւ ասացին, որ Անահիտ, 3 խոզուկից մեկը պիտի անպայման աղջիկ լինի։ Ես էլ շատ տանջվեցի, այդ 3 խոզուկը խոզուկ է, էլի ինչ աղջիկ պիտի լինի։ Բռնեցի, գիշերը չքնեցի, մի ամբողջ օր տանջվեցի, ես այդպես եմ, երբ որ ինչ որ մի կերպար ծնվում է, ես տանջվում եմ այդ կերպարի հետ, անպայման, որ ոնց են ասենք ծննդաբերում երեխան, ոնց է ծնվում, չէ, տիկնիկն էլ է քեզ տանջում մինչև ծնվում է, անպայման այդ տանջանքը ապրում ես տիկնիկների հետ։ Գալիս է գանդա, ծունի իմ երկն է երկու, ծունի իչնում է կերթե, ծունի հեկյատն է պատնում։ Արծա թե թիթեռնիկներ, բոգված կապույտ հեկյատներից, թե վածելով իչան մերքև, երկով լծին պաղաքը ձեր, ու երասկով կտորներին, էր ինչ էր Իրանք էլ կարծես կապույտ երկնքից իջնում են քո ձեռքերի վրա։ Ձունը գալիս է դանդա, ձունի երկն երկու, ձունի իջնում է ջերթե, ձունի հեկյատն է պատում, սկեցան եղեցքուրի, առանց քեզ ես չեմ ապրի, առանց քեզ ձունը ջերմա, աղշուկով կդադարի, հայտնվի գիշերվա իրական հեկյատում, որ մինչև լուսաբաց մեզ իր գիրն է առնում։ Հիմա կոնկրետ այս տեխնիկի համար մենք պիտի վրան կտոր քաշենք, այնի էտապներով, ինչպես ասեցի, ներկենք, այստեղ ինքը դեռ գանգ չունի, գանգը ավելացնենք, մազեր,
ինչպես ազգայինին հատուկ տարբեր դետալներ, ժիլետ, դեռ մի 3 օր էլ պետք է աշխատել այս տեխնիկի վրա, որ ինքը դառնա լիարժեք կերպար։ Մարդկանց ամփոփ է վերաբերվում տեխնիկին, այդ վերաբերմունքն էլ պիտի լինի, մարդ ո՞նց է իրան նայում։ Այդպես էլ տեխնիկը, որ ասենք ներկայացման ժամանակ գալիս են տեխնիկը վերցնում են, անպայման պիտի մի հատ նայեն տեխնիկը ո՞նց է, ինչ-որ կիսատ բան կա, վրան թե չէ լինում, ա որ պոկվում ա, անպայման պիտի վերանորոգենք, որովհետև մաշվել կա, հնանալ կա, պիտի անպայման նայենք տեխնիկին։ Անահիտ Արաքելյանն առանց տիկնիկների չի պատկերացնում իր կյանքը, և եթե նորից այն սկսելու հնարավորություն ունենար, էլի կընտրեր նույն մասնագիտությունը։ Ուրիշ ինչպես կարող էր այդքան ընկերներ ու բարեկամներ ունենալ, տիկնիկներ, որոնք հրճվում են նրա ուրախությամբ և թաղցում, երբ նա թխրում է, տիկնիկներ, որոնց ամեն առավոտ բարի լույս է ասում և երեկոյան մաղթում բարի գիշեր։ Բայց պակաս կարևոր չէ, որ նրա տիկնիկների շնորհիվ տարիներ շարունակ հազարավոր մեծեր ու մանուկներ, թեկուզ կար ժամանակով տեղափոխվել են այն նույն հեքիաթային աշխարհը, որտեղ հաղթողը միշտ բարին է ու արդարը։ Որ տիկնիկների աշխարում եմ, ես իրենց ամեն օր գալիս եմ արվեստանոց, բարի լույս եմ ասում, իրենք լսում են, գիտեք, թվում ա թե չեն լսում, երբ չեն կարող պատասխանել ճիշտ, բայց ես հայացքից զգում եմ, որ իրենք ինձ լսում են, և երբ գիշերը մտնում է, պիտի արդեն պարկեմ, մարում եմ լույսը, իրենց անպայման ես բարի գիշեր եմ մաղթում։ Thank you.